Գոյ թատրոնի գոյաբանական պայքարը խոչընդոտում են թատրոնի մուտքի կողպված դռնով ու դրանը փակցված գրությամբ, որում ասվում է. Աշխատակիցները կարող են մուտք գործել Սունդուկյան թատրոնի ծառայողական մուտքից։ Գոյի դերասանները գնացել են այնտեղ, նրանցից պահանջել են անձնական փաստաթղթեր թատրոն մուտք գործելու համար։ Դերասան Աշոտ Տեր-Մաթևոսյանի գնահատմամբ իրենց մուտքը թատրոն արգելելը հերթական ապօրինությունն է։ Գոյ պոակի եւ Սունդուկյան պոակի միջև պիտի լիներ ընդունում հանձնում եւ գույքի եւ կադրային, հա, այսինքն մեր փաստաթղթերը, տվյալները, որպեսզի իբր թե իրենց որոշման արդյունքում մենք դառնանք իրենց աշխատողը։ Բայց իրենք այդ փաստաթղթերը չունեն, ընդունում հանձնում չի արվել։ Փաստաբան Կարո Ասատրյանի խոսքով, դեռևս հունվարի 39-ին է պետական գրանցումը դադարեցնելու մասին դիմում ներկայացվել իրավաբանական անձանց պետական ռեգիստր։ Եթե նույնիսկ վերակազմակերպումը, հա, կատարվել է եւ Գոյ թատրոնը այլևս պետական գրանցումը դադարեցվել է, աշխատանքային օրենսգրքում հստակ սահմանվում է, որ աշխատակիցները պահպանում են իրենց աշխատատեղերը։ Մարդիկ նաեւ չեն ծանուցվել եւ այդ տրամաբանության ներքո նաեւ տեղյակ չեն եղել։ Փաստաբանի տեղեկացմամբ Գոյ թատրոնի ստեղծագործական ու դերասանական կազմը դեմ լինելով Սունդուկյանի թատրոնի հետ միավորմանը կառավարության որոշումը վիճարկել է վարչական դատարանում եւ չնայած այն փաստին, որ դատարանի որոշումը դեռ չկա, նախարարությունը շարունակում է իր ապօրինի գործողությունները։ Մենք բոլոր պատկան մարմիններին դիմել ենք, որոշումից բխող գործողությունները օրենքի ուժով պետք է կասեցված լինի, բայց մինչդեռ այսօր ունենք ապօրինաբար այդ կասեցումը անտեսում։ Գաբրիել Սունդուկյանի ազգային ակադեմիական թատրոնի տնորենն էլ հակառակն է պնդում։ Գոյ թատրոնի աշխատակիցներին ծանուցումներ ուղարկվել են, նույնիսկ աշխատանքային պայմանագրեր են առաջարկվել։ Աշխատողների մի մասը հրաժարվել է ստանալ ծանուցումները, մյուս մասը ստացել է, սակայն մինչ օրս չի արձագանքել։ Դատարանը որոշում չի հրապարակել, բայց կառավարությունը որոշում կայացրել է։ Եթե դատարանը կորոշի վաղը, մյուս օրը, որ կառավարությունը սխալ որոշում է կայացրել, որ այս բոլոր գործողությունները սխալ են, քավլիցի խնդրեմ թող գան, մենք այդ բանալիները վերադարձնենք իրենց։ Թատրոնի անձնակազմը վստահեցնում է, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա, վճռական են, համախմբված, պայքարելու ու գնալու են մինչև վերջ հանուն արդարության։ Սվետլանա Ավդիշյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։